Սիփան Ասատրյանը կուրացել է մանուկ հասակում։ Չնայած ֆիզիկական խնդրին, նա կարողանում է տեսնել եւ գնահատել կրթության ուժը, արժևորել կյանքն ու ապագան։ Նա ապրում է արժանապատիվ կյանքով եւ մտածում է ոչ միայն իր, այլև այլոց մասին։ Կարող եմ ասել եւ ինչ որտեղ թող չհնչի ինքնագովեստ, բայց ձեռնափայտով առաջին քայլողներից, որոնք ճիշտ մեթոդներով տեղաշարժվում են, օգտվում են մետրոյից, տրանսպորտից, տարբեր տարածքներից, առաջամարտիկներից մեկը ես եմ եղել եւ դրանով պայմանավորված եղել իմ երազանքը, որ մյուս քույրերը եւս ապրեն այն, ինչ որ ես եմ ապրել, այդ անկախությունը, այդ ազատությունը, որ դու պարզապես կարող ես տանից դուրս գալ եւ գնալ խանութ, առանց որևէ մեկի օգնության։ Դա չտեսնող մարդու համար շատ մեծ, ուղղակի աննկարագրելի ազատություն ու անկախություն։ Ես Սիփանին շատ երկար ժամանակ համարել եմ իմ հոգևոր ուսուցիչը, որովհետև Սիփանը իրապես կարողանում է անհատ հզորացնել, իրապես կարողանում է անհատի մեջ տեսնել դրականը, ուժեղ կողմերը եւ դա կարողանում է փոխանցել անհատին այնպես, որ անհատը իրապես զգա իր յուրահատկությունն ու իր առանձնահատկությունը։ Շատ հանգիստ բնավորություն ունի, անմիջական է ու ինձ շատ է դուր գալիս իր հումորի զգացողությունը հենց իր հանդեպ, որը ոնց որ այդ բարիերը կոտրում է իր հետ շփվելու, շատ է հեշտացնում։ Այն որ ունի շատ սուր հումորի զգացում, դա փաստ է եւ իսկապես լավատես է, իսկ այն որ ինքը իսկապես չի զգում իր խնդիրը, հաշտ է իր խնդրի հետ, դա ակնհայտ է եւ դա վարակիչ է։ Սիփանը շատ հարցերում է օրինակ եւ իր զարգացման տեսանկյունից եւ որպես տղամարդ ընտանիքի հայր, որպես իր նպատակներին հասնող ցկտող տղամարդ, շատ կարծրատիպեր կոտրող է Սիփանը։ Շատ դրական մարդ, շատ լավ մարդ, ամենակարևորը բարի հատկանիշներով օժտված անձնավորություն, կամեցող ամենակարևորը, որովհետև ամեն մեկը չի որ ունի այդ բարի կամենալու, լավը կամենալու հատկությունը, մեր Սիփանը ի ուրախություն մեզ այդ ամեն ինչը ունի։ Իր օրինակը վարակիչ է եղել, հասկացա, որ ուղղակի պետք է հաշտ լինել խնդրի հետ, որ կյանքն ավելի հետաքրքիր լինի ու փորձել հենց այդ խնդիրը կրելով կյանքը դարձնել առավել հետաքրքիր ու այդպես էլ առաջնորդում եմ։ Երբ տեսնում ես Սիփանին, հասկանում ես, որ դու ամեն ինչ որ ցանկանաս, դա էլ կարող ես անել, ինչ դժվարություն էլ քեզ հանդիպի կյանքում, դու իհարկե կարող ես դա հաղթահարել ու հասնել քո բոլոր նպատակներին։ Եթե որևէ գործի տրվում է, պետք է ամբողջությամբ տրվի ու մաքսիմալ լինի դրա մեջ ու մաքսիմալ հաճույք ստանա ու լինի, եթե ոչ միշտ առաջինը, առաջամարտիկներից մեկը։ Ինձ շատ հետաքրքրում է նոր բաներ սովորելը, ինձ հետաքրքրում է նոր մարտահրավերներ հաղթահարելը, ցանկացած խնդիր, ցանկացած խոչընդոտ ունի առնվազն մեկ լուծում, Որովհետև պետք է մտածել այդ լուծումները գտնելու մասին։ Սիփան Ասատրյանը ծնվել է 1989 թվականի նոյեմբերի 7-ին Գեղարքունիքի մարզի Ճամբարակ սահմանամերձ գյուղում։ Նրա ծնողներն իրենց զավակների մեջ սերմանել են սեր, կրթության եւ հայրենիքի հանդեպ։ Սիփանը 4 տարեկան էր, երբ ծանր հիվանդությունից հետո կորցրեց տեսողությունը։ Սակայն կյանքի հանդեպ սերը, սուր միտքը եւ ծնողների սերմանած արժեքները օգնեցին նրան առաջ շարժվել։ Հայրս Արամայիս Ասատրյանը գյուղատնտես է, մայրս Լենա Խոստիկյանը մանկավարժ է։ Ունեմ 2 քույր, Անուշ եւ Լիլիթ Ասատրյաններ։ Մեր ընտանիքում առաջնահերթություն է եղել բնականաբար, ինչպես բոլոր հայ ընտանիքներում, կրթություն ստանալը, նաև հայրենասիրությունը, որովհետև իմ ծնվելուց հետո թեպետ պատերազմ սկսվեց եւ Ճամբարակը սահմանամերձ էր, բայց մենք երբեք չլքեցինք Ճամբարակը եւ մնացինք մեր հողին կարճած, հողին կպած, ապրեցինք այնտեղ։ Շատ հզոր կամքի տեր անձնավորություն է, նպատակասլաց, ասեմ որ անձնավորություն է, ում վրա կարող ես միշտ հույս դնել։ Ես իմ տեսողությունը կորցրել եմ 4 տարեկանում, ինչ որ հիվանդության կամ, չգիտեմ, գրիպի հետևանքով, իրականում դա արդեն ինձ հիմա այդքան հետաքրքիր չի։ Եվ 4 տարեկանից հետո արդեն ես փաստորեն ապրել եմ մի նոր իրականությունը, որտեղ տեսել եմ միայն լույսը, շատ մոտիկից վառ գույները, նույնիսկ որոշ պատկերներ հիշում եմ, ընտանիքի անդամների դեմքերը հիշում եմ,
Եվ այդպես ֆիլմի ժապավենի նման մեկ-մեկ նստում ու հիշում եմ ինչ-որ դրվագներ, կադրեր։ Սիփանը բնավորությամբ շատ ամուր մարդ է եւ երբ որ դնում է նպատակ իր առջև, միշտ հասնում է իր նպատակին եւ անկախ բոլոր դժվարություններից, ինչ որ լինում է ճանապարհին, փոքրիկ հուսահատություններ կամ ինչ որ դժվարություններ միևնույն է։ Սիփանը այնպիսի մարդ է, որ կարողանում է հասնել միշտ իր նպատակին։ Տեսողություն սկսելուց հետո, որքանով որ ինձ հիշում եմ, բավականին հարմարված երեխա եմ եղել արդեն շրջապատին, այսինքն չեմ փակվել տանը, այլ թե խաղում էի բակում, կողմնորոշվելով լսողությամբ, կողմնորոշվելով շոշափելիքով, զգալով տարածությունը, որտեղ է գտնվում տունը, որտեղ փողոցը, որտեղից է գալիս գետի ձայնը, այսինքն այդ ամբողջ ձայնային աշխարհը վերլուծելով չեմ հիշում որևէ վայրկյան, որ ես փակված լինեմ տանը։ Սիփանը ընդունվեց Ճամբարակի համար 2 հանրակրթական դպրոց։ 2002 թվականին, երբ նրանց ընտանիքը տեղափոխվեց Երևան, նա սովորեց Նիկողայոս Տիգրանյանի անվան տեսողության խանգարումներ ունեցող երեխաների համար 14 հատուկ դպրոց։ Սիփանը շատ լավ էր սովորում։ Կարմիր դիպլոմով ավարտեց պետհամալսարանը, այդ թվում նաև մագիստրատուրան։ Այնուհետև սովորեց Մանկավարժական համալսարանի հատուկ կրթության ֆակուլտետում։ Ես պետք է մնայի տանը, ոչինչ չսովորելով, կամ պարզապես պետք է գնայի դպրոց եւ գոնե բանավոր ստանայի որոշակի գիտելիքներ։ Եվ փառք Աստծո, որ ծնողներս թեկուզ այդ գյուղական միջավայրի տնօրինությունը, դպրոցի ղեկավարությունը ինչ որտեղ ընթառաջելով ինձ ընդունեցին դպրոց։ 2002 թվականին ընտանիքս որոշեց տեղափոխվել Երևան, իսկ Երևանում սովորեցի Երևանի տեսողության խանգարումներ ունեցող երեխաների թիվ 14 հատուկ դպրոցում։ Իմ երկրորդ դպրոցում ես սովորեցի գրել եւ կարդալ բրայլի համակարգով, որը հատուկ համակարգ է, հատուկ այբուբեն է, որով կարդում են չտեսնող անձինք, տեսողության խնդիրներ ունեցող անձինք։ Ինձ համար շատ կարեւոր էր գրքեր կարդալը, եւ ես առաջին անգամ երբ որ գրքեր կարդացի, երբ որ հասկացա, որ ես էլ կարող եմ գիրք կարդալ, որովհետեւ չէի պատկերացնում ինչեւ դա, ինձ համար դա կարելի ասել, որ երջանկություն էր։ Բայց կարող եմ ասել, որ շատ մեծ ներդրում ունեցավ իմ կրթության հարցում նաև մայրս։ Դպրոցում ես սիրում էի հումանիտար առարկաներ, հիմնականում պատմություն, գրականություն, հայոց լեզու, այն ինչ վերաբերում էր Հայաստանին, Հայաստանի աշխարհագրություն, եւ դրա համար էլ դպրոցը ավարտելուց հետո ես ընտրեցի լեզվաբանի մասնագիտությունը, ընդունվեցի Երևանի պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետ։ Համալսարանում կրկին իմ կրթությունը հիմնականում բանավոր էր, ընթանում, դժվարություններ կային, բայց դարել եմ եւ համալսարանը եւս ավարտել եմ կարմիր դիպլոմով, առաջին մասնագիտությունը որպես լեզվաբան եւ մագիստրատուրան արդեն որպես սփյուռքագետ, բայց հետագայում ես նաև ընդունվեցի երկրորդ համալսարանը, դա մանկավարժական համալսարանն էր։ Սիփանի ներկայությունը մեր կուրսում մի տեսակ շատ կարծրատիպեր կոտրող էր հենց ինքնին իր ներկայությունը, ու շատ հաճելի էր առնչվել այդպիսի զարգացած ու այդքան ինքնուրույն տղայի հետ։ Ինքը իրոք բոլորիս հետ հավասար սովորել է ու շատ արժանի ստացել են բոլոր գնահատականները, ինչով որ ավարտել է, իսկ ավարտել է կարմիր դիպլոմով մեր համալսարանը մանկավարժական։ Երկրորդ մագիստրատուրას սովորեցի որպես տիֆլո մանկավարժ, այսինքն մանկավարժ, որը զբաղվում է հենց կույր եւ տեսողության խնդիրներ ունեցող երեխաների կրթության հարցերով, անկախ կյանքի տրամադրման հարցերով, հմտությունների սովորացնելու հարցերով, ձեռնափայտով տեղաշարժվել, անկախ կյանքի հմտություններ, եւ այդ ծրագիրը ինձ տվեց շատ մեծ փոփոխություններ։ Ես այդ ծրագրում սովորեցի ձեռնափայտով տեղաշարժվել, ես այդ ծրագրում սովորեցի ինչպես նստել մետրոյից օգտվել, տրանսպորտից օգտվել։ Ես լիարժեք սկսեցի անկախ ապրել եւ իմ երազանքն էր, որ այդ անկախությունը ես փոխանցեմ այլ կույր մարդկանց։ Եվ դա եղավ։ Սիփան Ասատրյանն իր աշխատանքը տաղանդն ու գիտելիքը նվիրաբերել է տեսողությունը կորցրած մարդկանց։ Նա կրթում եւ կյանքում անհրաժեշտ հմտություններ է սովորեցնում բազմաթիվ երեխաների, իսկ տեսողական խնդիր ունեցող հասուն մարդկանց սովորեցնում է ապրել սովորական առօրյա կյանքով։ Բազմաթիվ մասնագիտացված կազմակերպություններում նա աշխատել է որպես ղեկավար եւ համակարգող։ Եղել է նաև «Մենք» ինտերնետային ռադիոյի խմբագիր ու հաղորդավար, աշխատել է Շահնազարյանի անվան մշակույթի տանը որպես համակարգչային ուսուցիչ տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց համար։
2020 թվականից ի վեր Սիփան Ասատրյանը աշխատում է արտասահմանյան խոշոր համակարգչային ընկերության հայկական ներկայացուցչությունում։ Իմ գիտելիքների, իմ հմտությունների արդյունքում ես միշտ գնահատված եմ ինձ զգացել բոլոր աշխատավայրերում։ Կյանքում շատ ակտիվ մարդ է, ամենուր եք որտեղ որ ինքը կա, մենք գիտենք ինքը վառ մի հատ լավ խոսք ունենք, ասում է վառ անհատականություն։ Հրավեր ստացա աշխատելու մանկավարժական համալսարանում որպես դասախոս եւ այնտեղ իմ գիտելիքը փոխանցելու այն ուսանողներին, որոնք պետք է աշխատեին հաշմանդամություն ունեցող երեխաների հետ։ Եվ նաև դասավանդում էի հենց դիպլոմանկավարժներին, որոնք հետագայում պետք է աշխատեին տեսողության խնդիրներ ունեցող աշակերտների հետ դպրոցներ։ Թե իմ, թե կուրսընկերներիս համար Սիփանի դասավանդման ձևի մեթոդիկայի շնորհիվ մենք այլ կերպ սկսեցինք տեսնել ոլորտը, տեսնել նրա հիմնախնդիրները, նրա լուծումները։ Իր երազանքներից մեկն էր, որ երբևէ կարողանա իր փորձը փոխանցել այլ չտեսնող երեխաների, դեռահասների եւ Աստծո կամքով ունեցավ այդ հնարավորությունը ծրագրի շրջանակներում Սպիտակ ձեռնափայտի տեղաշարժման հմտությունները սովորեցնել իր մի քանի աշակերտներին։ Դասընթացներին, երբ որ մասնակցել եմ ձեռնափայտով քայլելու համար, մեր ինստրուկտորներ ինքը արդեն ուներ 10 տարվա մենակ տեղաշարժվելու փորձ քաղաքում։ Սկզբնական շրջանում աշխատել ենք փակ տարածքում ձեռնափայտով, հատուկ քարտեզներով, որը հենց Սիփանն էր պատրաստել, որպեսզի չտեսնող մարդիկ պատկերացնեն, թե ինչ ասել է թե խաչմերուկ, ինչ ասել է թե անցում, ինչ ասել է թե գետնն անցում։ Ես ինքս հոգեսոցիալական հաշմանդամություն ունեցող անձ եմ, ուսանողության տարիներին Սիփանի հետ առանձնազրույցները, թե իրեն լսելը ընդհանրապես լսարանում որպես ուսանող մեծ ազդեցություն են թողել իմ հաշմանդամությունը ընկալելու եւ այն ընդունելու գործում։ Երկօրյա, երրորդյա սեմինարներ են վարում, շատ տարբեր ծրագրերում որպես հրավիրյալ սեմինարավար կամ դասախոս, հիմնականում կրկին գեներալական գրթության վերաբերյալ, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների վերաբերյալ եւ մարդու իրավունքների վերաբերյալ ընդհանրապես։ Միջազգային խոշորագույն ընկերություններից մեկը հայտարարություն հրապարակեց, ըստ որի պահանջում էր վեբ մատչելիության էքսպերտ։ Այսինքն, որպեսզի վեբ միջավայրը, կայքերը, արտադրանքները մատչելի լինեն, հասանելի լինեն, օրինակ հատուկ խոսող ծրագրերով միլիոնավոր եւ 100 միլիոնավոր տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Եվ ահա ես պետք եկա եւ 5 տարի աշխատում եմ այդ ընկերությունում։ Այն աշխատանքը, որ հիմա Սիփանն է անում միջազգային կազմակերպություններից մեկում, այնքան նոր էր, երբ որ ստացանք այդ առաջարկը, երբ որ Սիփանը իմացա, որ իրեն առաջարկում են այդ աշխատանքը, ինքն էլ էր զարմացել, որ այդպիսի հնարավորություն է բացվել։ Հիմա շատ լավ տիրապետում է այն աշխատանքին, որը անում է։ Ես ծանոթացա Սիփանի հետ, երբ նա ընդունվեց մեր ընկերություն որպես որակի ապահովման մասնագետ, որպեսզի մեր պրոդուկտները ավելի հասանելի դարձնի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Ունի իր յուրահատուկ ձևը համակարգչից օգտվելու, նա ամեն ինչ համակարգչով ոչ թե տեսնում է, այլ լսում է։ Ցանկացած համակարգչում հնարավոր է տեղադրել խոսող ծրագիր, էկրանի ընթերցիչ։ Էկրանի ընթերցիչները տեքստը վերածում են ձայնի, հնարավորություն ունեն կարդալու բարձրաձայն։ Եվ իմ աշխատանքն է հիմա ստուգել արտադրանքները տվյալ ընկերության եւ հասկանալ, արդյոք դրանք հասանելի են խոսող ծրագրերին, էկրանի ընթերցիչներին, թե ոչ։ Սիփանը շատ պատասխանատու է, շատ բաց է նոր լուծումներին։ Ամեն մի գտնված խնդիրը պրոդուկտի հետ նա կհամոզվի, որ լուծվել է, երբ որ թիմը ասում է, որ լուծել է այս խնդիրը, Սիփանը նորից վերստուգում է այդ խնդիրը եւ համոզվում է, որ մինչեւ վերջ ամեն ինչ աշխատում է։ Իմ նոր աշխատանքը շատ հետաքրքիր աշխատանք է։ Նույնիսկ ստեղծագործություն կա ինչ-որ իմ աշխատանքում, որովհետև ես պետք է գտնեմ լուծումներ, որպեսզի եթե որևէ թվային արտադրանք ստեղծվել է անմատչելի, դա դառնա մատչելի եւ հասանելի, տարբեր տեսակի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար հասանելի։ Եվ այսպես Սիփանը աշխատում է գրեթե բոլոր թիմերի հետ ու բոլորը ճանաչում են Սիփանին ու Սիփանի ներկայությունը հենց ընկերությունում շատ բան փոխում է։ Սիփանի միջոցով է, որ ես ծանոթացել եմ, այսպես ասած, մի մեծ աշխարհի հաշմանդամություն ունեցող մարդկանց համայնքին։ Ես ինձ իմ կոլեկտիվում զգում եմ հարգված, որովհետև այնպիսի միջավայր է ստեղծված, այնպիսի հարգանքի մթնոլորտ է ստեղծված, որ երբեք որևէ մեկը չի
մտածում անգամ դիմացինին ինչ որ հիմքով խտրականության ենթարկելու մասին։ Սիփանը իր չտեսնելով հանդերձ ինչքան ջանք է ներդնում, որպեսզի կարողանա ինչ որ մի ձևով պետք լինի իր հայրենիքին։ Հնարավորություններ միշտ կարող են լինել գնալ ուրիշ երկիր, ուրիշ ձևով դրսևորվել, բայց Սիփանը ուզում է իր բոլոր հնարավորությունները, իր պոտենցիալը այստեղ ռեալիզացնել։ Իմ ու Սիփանի համար շատ կարևոր է, որ մենք այստեղ շատ երեխաներ ունենանք, այստեղ աշխատենք, մեր գիտելիքները, մեր կարողություններն այստեղ ռեալիզացնենք ու մեր հայրենիքին օգնենք։ Սիփան Ասատրյանը ոչ միայն օգնում է մարդկանց, այլև լիարժեք կյանքով ապրելու օրինակ է ցույց տալիս։ Սիփանը հաջողությամբ զբաղվում է սպորտով եւ վերջերս դարձել է Երևան շոու-դաուն սեղանի թենիսի տղամարդկանց բաց առաջնության հաղթող։ Նաեւ նվագում է դաշնամուր եւ կիթառ, բանաստեղծություններ գրում եւ սիրում է ճամփորդել Հայաստանում։ Նա սիրում է իր ժողովրդին եւ հայրենիքը։ 17-18 տարեկան հասակից մոտավոր զբաղվել եմ ադապտիվ սպորտաձևերով։ Դրանք այն սպորտաձևերն են, որոնք նախատեսված են հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Ես զբաղվել եմ գոլբոլ տեսակի մարզաձևով, որը ծանր գնդակով, գնդակի մեջ ձայնային զանգակ կա, շատ հետաքրքիր կանոններ, շատ ազարտային խաղ է։ Ես զբաղվել եմ լեռնադահուկային սպորտով, զբաղվում եմ հիմա կույրերի սեղանի թենիսով կամ շոու-դաուն մարզաձևով եւ այդտեղ շատ բավականին մեծ հաջողություններ ունեմ։ Ինքը բնականաբար պայքարող տեսակ է ամեն առումներով ու դա նաև անդրադարձել է սպորտի բնագավառում, ինքը անպայման պետքա բարձր տեղ զբաղեցնել։ Ու այդ հատկությունը մինչև հիմա էլ պահպանվել է, ասեմ։ Մասնակցել ենք ԱՊՀ երկրների մրցույթին 2023 թվականին Հայաստանի կույրերի միավորման թիմով եւ մենք բերել ենք այնտեղից շատ մեծ փորձ, հանդիպելով Եվրոպայում չեմպիոնության հասած մարզիկների հետ, Ռուսաստանում չեմպիոնության հասած մարզիկների հետ, շատ ամուր կամք ունի եւ պայքարում է միջև վերջ եւ խաղալուց իսկապես այսպես ամբողջ հոգով ներգրավում է խաղի մեջ ու շատ կարեւորում է խաղի ընթացքում կարգու կանոնը։ Որպես մարզիկ միշտ լավագույն եռյակում եղել է։ Երևի ամենամեծ բացահայտումը բոլորիս համար, որ Սիփանը սպորտով է զբաղվում, արշավների է գնում ու հենց այդպիսի մեր միջոցառումներից արշավներից մեկի ժամանակ էր, որ մենք սապբորդինգով էինք զբաղվում, դա ջրի վրա տախտակի նման բան է, որի վրա կանգնում ես, դա նույնիսկ դժվար է մարդու համար, ով որ տեսնում է, բայց Սիփանը իր յուրահատուկ ձայնային լսողական ունակությունների հիման վրա դա կարողացավ անել։ Սպորտի զարգացումը եղավ իմ մյուս երազանքը եւ մենք ընկերներով հիմնեցինք Հայաստանի կույր սպորտաձևերի ֆեդերացիա։ Ճիշտ է, նորաստեղծ կազմակերպություն է, բայց ես ընկերներիս կամավոր հիմունքներով անընդհատ օգնում եմ սպորտը զարգացնելու առումով։ Կամավորություն անելը ինձ համար շատ կարևոր երկրորդ քայլն է, որ ես կարող եմ տեսողության խնդիր ունեցող անձանց համայնքին ներգրավել։ Սպորտը զարգացնում է մարդու կամքը, իսկ հաշմանդամություն ունեցող մարդուն կամքը շատ անհրաժեշտ է։ Դաշնամուր նվագելը իմ հոբիներից մեկն է։ Սիրողական եմ նվագում դաշնամուր։ Պարզապես հավաքույթների ժամանակ ընկերներով երբեմն ընտանեկան հավաքույթներին նվագում եմ։ Ասեմ, որ ինքնուս եմ սովորել դաշնամուր նվագել, որևէ տեղ չեմ գնացել որևէ դասընթացի։ Քանի որ ես էլ երգիչ եմ, ինքն էլ դաշնամուր է լավ նվագում։ Ընկերական հավաքների ժամանակ մեր լեզվով ասած ծաղկացնելը իմ ու իր վրա է։ Հաճախ չի նվագում դաշնամուր, որովհետև տանը դաշնամուր չունենք, բայց ունի գիտար, որը նոր սովորում են նվագել, ու բավական լավ ստացվում է։ Մենք ինչ-որ շատ հավես երեկոներ ենք երբեմն անցկացնում գիտարի նվագակցությամբ արդեն երգում ենք ազգագրական հայկական երգեր։ Մեր սիրելի ընտանեկան ավանդույթներից մեկն է։ Իր հոբիներից ամենասիրելին թերևս նաև լեռներ մագլցելն է։ Միշտ ասում է, որ լեռ բարձրանալիս ոնց որ ավելի իրեն մոտ զգա բնությանը, ավելի ներդաշնակ լինի բնության հետ։ Բազմաթիվ լեռներ եմ բարձրացել, մի քանի անգամ Արագածն եմ բարձրացել, մի քանի անգամ Հատիսը, Ուստուփը շատ կարևոր, եւ դա նաև իմ երկիրը ճանաչելուն է նպաստել։ Գնալ լեռները բարձրանալ, հաղթահարել այդ բարձունքները ինձ տալիս է ուժ, վստահություն, որ ես կարող եմ դա, այսինքն դա շատ կարևոր հանգամանք է ինձ համար։
2015 թվականին Սիփան Ասատրյանն ամուսնացավ։ Նրա ընտրյալը իր կուրսեցին է, Վանուհի Ստեփանյանը։ Նրանք գտել են միմյանց եւ երջանիկ են միասին։ Իսկ նրանց գլխավոր երջանկությունը դուստրերն են, որոնց մեծացնում են սերմանելով մարդկանց ուրախություն պատճառելու իրենց զարմանալի կարողությունը։ Կնոջս հանդիպել եմ համալսարանում, մենք եղել ենք կուրսեցիներ, սկզբից պարզապես շփվել ենք որպես ընկերներ, հետո սկսեցինք զանգել իրար, հետո տեսանք զանգերը երկարում են, հետո ժամերով են տևում, հետո տեսանք արդեն գիշերներն ենք, չենք ուզում քնենք, խոսում ենք իրար հետ եւ այլն, այտենց կամաց մեր զգացմունքները զարգացան ու մի օր էլ հասկացանք, որ պարզապես արդեն չենք կարող իրար հետ չլինել։ Զգացինք, որ տենց շատ ընդհանուր գծեր կան, մարդկային հատկանիշներ, հետաքրքրություններ, որոնք մեկս մյուսին շատ դուր եկավ եւ որոշեցինք, որ ինչու ոչ կարելի է փորձել ոնց որ ավելի ուրիշ մակարդակում շփվել իրար հետ ու այդ շփումները հանգեցրին նրան, որ մենք սիրահարվեցինք եւ որոշեցինք ընտանիք կազմել։ Ընտանեկան ձեռքբերումներ ունեցանք, երեխաներ ունեցանք, տուն ունեցանք, տուն ձեռք բերեցինք, այսինքն աշխատանք եւ այլն եւ կարող եմ ասել, որ երջանիկ ենք, որովհետև ամեն ինչ ունենք։ Ու հենց այս տարի լրանում է մեր ամուսնության 10-րդ տարեդարձը։ Երկու աղջիկ ունենք, մեծը Նանեն, շուտով 9 տարեկան կդառնա, փոքրը Լուսեն, օգոստոսին կդառնա 1 տարեկան, շատ նվիրված, շատ անձնազոհ կարող է լինել ու պատրաստ պաշտպանել իր աղջիկներին բոլոր տեսակի դժվարություններից եւ շատ սիրող հայրիկ է Սիփանը իր աղջիկների համար։ Ճիշտ է, հայրիկները տանը չեն լինում սովորաբար, այդ առումով մի քիչ տուժած ենք, բայց այն ամեն մի րոպեն էլ փորձում եմ օգտագործել երեխաների հետ։ Օրինակ իմ մեծ աղջիկը շատ է սիրում իմ պատրաստած ձվածեղը, ու միշտ ինքը դրա մասին խոսում է ու երբ որ առավոտ ձվածեղ պետք է անենք, ասում է թող հայրիկը պատրաստի այդ ձվածեղը։ Ամեն հարցով կարող է ինձ օգնել, ճաշիկը կերակրել, շորիկը փոխել, գնալ դուրս զբոսանքի, մեծ նանեիս հետ գրքեր են կարդում հաճախ, եւ բրայլյան գրքեր, եւ աուդիո գրքեր արդեն ձայնագրված։ Դա իր ամենասիրելի զբաղմունքներից մեկն է, առավոտ շուտ աղջիկները խաղում են տարածքում, ինքը եւ մարզվում է եւ գիրք է լսում։ Ես որ կողքից նայում եմ որպես հայր, ինքը ինչքան լավ հայրիկ է իր աղջիկների համար, ինչ լավ օրինակ է։ Շատ ուրախանում եմ, որ իրենք իրենց աչքի առաջ ունեն այդպիսի օրինակ։ Սիփան Ասատրյանը միայն արիության ու տոկունության օրինակ չէ, նա ապրելու, պայքարելու եւ հաղթելու օրինակ է։ Հաղթելով խավարը, նա իր հաղթանակի պտուղները կիսում է մարդկանց հետ, օգնելով նրանց կառուցել երջանիկ եւ արժանավայել ապագա։ Ես իրապես շնորհակալ եմ կյանքին, որ կյանքիս ինչ-որ մի հատվածում եւ կարելի է ասել ամենաբեկումնային հատվածում հնարավորություն տվեց հանդիպելու Սիփան Ասատրյանի հետ որպես անհատ, հետո որպես դասախոս, այդ մոտիվացիան, որ ստացել եմ եւ մինչ օրս ստանում եմ իրենից, անմեկնելի տեղ ու դեր ունի իմ կյանքում, թե որպես հաշմանդամություն ունեցող մարդ եւ թե որպես հասարակության մարդ, թե որպես հասմիկ, որպես իր նախկին ուսանող, ներկա ընկեր եւ գործընկեր։ Բոլորիս ոգեշնչում է եւ ընտանիքում, եւ ընկերական շրջապատում, ամեն հնարավոր տեղ ինքը իր ներկայությունով մեզ ոգևորում է ու ցույց է տալի, որ հաշմանդամություն ունեցող անձը այս դեպքում տեսողության կարա աշխատի, կարա ընտանիք կազմի, կարա ակտիվ լինի, կարա լիքը բաներ անի։ Ես շատ ուրախ եմ, որ ինքը իմ կյանքում կա։ Ես շատ հպարտ եմ, որ Սիփանը աշխատում է մեր ընկերությունում։ Ես շատ հպարտ եմ, որ ճանաչում եմ իրեն եւ աշխատել եմ իր հետ այս տարիների ընթացքում։ Իր շնորհիվ իմ մոտ շատ բան է փոխվել ու իսկապես շատ ուրախ ու հպարտ եմ, որ ինքը եկել է մեր ընկերություն ու այսպիսի փոփոխություններ է բերել այստեղ։ Ես հպարտ եմ, ուրախ, որ նման մարդ կա իմ կողքին, մենք գաղափարական առումով կիսում ենք հիմնականում նույն գաղափարները, նույն արժեքները։ Դրա համար այդ ամեն ինչն է մեզ դարձրել շատ մտերիմ ընկերներ։ Սիփանի ամենաուժեղ որակները, որ Սիփանը չի հանձնվում, ուժեղ է, նպատակասլաց, դիմացկուն եւ ներքին հենարաններ ունի իր հոգում, իր գաղափարական առումով, իր մտքի մեջ, իր սրտում։ Ես երջանիկ եմ, որ Սիփան իմ ամուսինն է, որ մենք ապրել ենք այսպիսի հրաշալի կյանք իրար հետ, որը լիքն է եղել եւ դժվարություններով եւ հիասթափություններով, բայց եւ այդտեղ եղել է անսահման սեր, նվիրում մեկը մեկին, մեր ընտանիքը, մեր ստեղծած փոքրիկ բույնը, հա, եթե կարելի այդպես ասել, դրա հենց վառ ապացույցն է, որ ոչինչ անհնարին չի։ Ես ինձ համարում եմ երջանիկ մարդ, որովհետև ես իմ երջանկությունը
ինքս եմ կառուցել, իմ կյանքի ֆորմուլան, որով ես առաջնորդվում եմ, համարում եմ հետևյալը, որ չպետք է կանգնել տեղում եւ պետք է փորձել քո լավագույն արկա լավագույն հնարավորությունների չափով, ձգտել դեպի առաջ։